Հեռուստաընկերությունից Իրինա Մկրտչյանը հարցնում է. Կարճ շրջայցի ընթացքում պարզ է դառնում, որ վարորդների մեծ մասը դիմակը կրում է սխալ, քթի կամ կզակի տակից, նաև անհրաժեշտ է ձեռնոցները փոխել 3 ժամը 1, սակայն հարց է, արդյոք կփոխեն, ինչպես է այդ ամենը վերահսկվում, արդյոք հասարակական տրանսպորտի բոլոր միջոցներն ապահովված են ախտահանիչ միջոցներով և մանրադրամի արկղերով։ Ինչ վերաբերում է, այո, բոլոր երթուղայինները ապահոված են մանրադրամների համար արկղերով, եթե ախտահանիչ նյութերով, կարող են նորից եմ կրկնում, կարող են լինել ինչ-որ եզակի դեպքեր, որտեղ որ չկա դա, բայց ընդհանուր առմամբ հանձնարարականը տրվել է քաղաքապետի կողմից, իր բոլոր երթուղայինների հետ աշխատանք է տարվել և նախապատրաստական աշխատանքների արդյունքում ամրագրվել է, որ և մանրադրամների համար անհրաժեշտ արկղը և ախտահանող նյութերը բոլոր երթուղային տրանսպորտում կան։ Հաջորդ հարցը ժողովուրդ օրաթերթից Սյունե Համբարձումյանն է տալիս, որը մասամբ վերաբերում է նախորդին, վաղ առավոտից ինչ խախտումներ են արդեն հայտնաբերվել հասարակական տրանսպորտի շահագործման նոր կանոնների հետ կապված, և լրագրողը դիտարկում է, որ հասարակական տրանսպորտի աշխատանքում առավոտվանից ականատես եղանք, որ շատ վարորդներ իրենց միջոցներով են ալկոգել ձեռք բերել, ինչու նրանց չեն տրամադրում անհրաժեշտ միջոցներ, ու միջոցներով պետք է համապատասխան նյութեր ձեռք բերեն, եթե թույլ տաք, ես այստեղ իմ կողմից լրացում անեմ, այսինքն և մասնավոր ուղևորափոխադրող ընկերությունները, և քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող ընկերությունները, դրանց հատուկ միջոցներ ձեռք բերելու ընթացակարգը ինչպես է տեղի ունենում։ Պարտի որոշման համաձայն պետք է իրականացվի ախտահանումը և համայնքի սեփականությամբ տրանսպորտային միջոցների և մասնավոր մասնավորների տրանսպորտային միջոցների ախտահանումը իրականացվելու է համայնքի կողմից, նախկինում նույնպես իրականացվում էր համայնքի կողմից, իսկ ինչ վերաբերում է ախտահանիչ նյութերին և դիմակներին, այս պայդրությամբ ախտահանիչ նյութերը և դիմակները ձեռք են բերում գիծը շահագործող կազմակերպությունները, ինչպես նաև ես նախորդ հարցին երևիկիսատ պատասխանեցի, թե ինչպես պետք է վերահսկողություն իրականացվի, որպեսզի ամբողջությամբ համապատասխանի պարետի որոշմանը, ինչքան էլ մենք հավելյալ ներուժ ներգրավենք, որպես այդ վերահսկողությունը իրականացնենք, այդ 800 գազելների, 300 քանի ավտոբուսների շրջանակներում այդ մարդկային ռեսուրսը չկա, այդ իսկ պատճառով կխնդրեի մեր քաղաքացիներին, որպեսզի ուշադիր լինեին մեր կողքի այլ քաղաքացիներին, և եթե ինչ-որ մի բան սխալ է անում, ապա կարող են հորդորել կամ ասել, թե ինչպես պետք է թեկուս դիմակը կրել կամ ինչ-որ մի բան այնպես չէ, կարծում եմ այդ միմյանց վերահսկողությունը բավականին մեծ ազդեցություն կունենա, որպեսի կարողանանք այս ճգնաժամային իրավիճակից դուրս գալ և տարածում չունենանք։ Շնորհակալություն։